կտորե պաշտպանիչ դիմակները կորոնավիրուսային հիվանդության տարածման կանխարգելման միջոց։ Կտորե պաշտպանիչ դիմակը հանրային առողջապահական հավելյալ միջոց է։ Այն պետք է հարմարավետ լինի և սերտ դիպչի դեմքին, պատրաստված լինի կտորի մի քանի շերտերից, թույլ տա անարգել շնչել։ Տնային պայմաններում պատրաստված կտորե դիմակները պետք է կրել հանրային վայրերում, որտեղ դժվար է պահպանել մոտ 2 մետր հեռավորությունը, օրինակ մթերային խանութներում, դեղատներում և հատկապես այն համայնքներում, որտեղ կա վարակի տարածման բարձր ռիսկ։ Եթե մարդը վարակակիր է, բայց չգիտի այդ մասին, ապա կտորե պարզ դիմակներ կրելով կարող է նվազեցնել վարակի փոխանցման ռիսկը։ Դիմակը պետք է հանել զգուշությամբ, այդ ընթացքում չդիպչելով աչքերին, քթին և բերանին։ Դրանից հետո անմիջապես լվանալ ձեռքերը։ Դիմակը ևս պետք է կանոնավոր կերպով լվանալ, նախընտրելի է լվացքի մեքենայով։ Կտորե դիմակները չպետք է կրեն 2 տարեկանից փոքր երեխաները, շնչառական խնդիրներ ունեցող անձինք և նրանք, ովքեր ինքնուրույն չեն կարող հեռացնել դիմակը, օրինակ անգիտակից վիճակում, անշարժունակ լինելու դեպքում և այլն։ Ծանուցում տնային պայմաններում պատրաստված կտորե դիմակները չեն փոխարինում բժշկական դիմակներին և N95 ռեսպիրատորներին։ Ըստ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ուղեցույցի, բուժաշխատողները, պացիենտներին խնամող և հիվանդության ախտանշաններ ունեցող անձինք պետք է կիրառեն միայն բժշկական դիմակ։